Բարի գալուս Սիվիլներ, տաղավարում հյուրընկալել եմ քաղաքական վերլուծաբան Հակոբ Բադալյանին։ Բարև ձեզ, շնորհակալ եմ Հակոբ հրավեր ընդունելու համար։ Հակոբ, խոսելու ենք հիմնականում ներքաղաքական իրադարձությունների մասին, եկեղեցի պետություն լարվածություն, որը գնալով խորանում է, եւ ձեր կարծիքն է հետաքրքիր այն մասին, արդյոք այն նպատակը, որ դրել է վարչապետը այս կաթողիկոսին գահանկեց անելու արշավի վերջնակետում, իսկ դա կաթողիկոսին գահանկեց անելն է, մոտ է արդեն այդ նպատակին, հաշվի առնելով, որ արդեն նաև քահանաներ կան, կամ գոնե մեկ քահանա կա, որը կարգալույծ է հռչակված, բայց պայքարի այս կողմում է, այսինքն կառավարության կամ քաղաքական կողմում է պայքարի եւ ձայնագրություններ են հրապարակվում, տեսանյութեր են հրապարակվում, կոմպրոմատների պատերազմ է սկսել եւ այլ եւ այլ։ Ձեր կարծիքը։ Եթե գնահատենք առերևույթ իրողություններով, ապա մոտ լինելու մասին եզրակացության հիմքեր չկան եւ հակառակը, եթե հովանավանքում այս process-ը մենք դիտարկում ենք պայմանական կամ ուղիղ իմաստով այդ հակաթոռ ինչ որ նստավայր ստեղծելու տրամաբանության մեջ, ապա սա ցույց է տալիս, որ կաթողիկոսի հրաժարականին հասնելու հնարավորություններին մոտ չէ Նիկոլ Փաշինյանը եւ դրա համար անցնում է այս տարբերակով գործողություններին, այսինքն ստեղծել ինչ որ զուգահեռ process եւ աշխատել այդ process-ի հետ։ Ամենայն դեպս առերևույթ իմ գնահատականը սա է եւ այստեղ նաեւ մի միտք ասեմ, որը գուցե հնչի տարօրինակ, այդուհանդերձ ինձ համար միարժեք չէ, Նիկոլ Փաշինյանի համար կարևոր է սա որպես process եւ կաթողիկոսի գահանկեցության կամ հրաժարումի այդ նպատակը ձևակերպված է ընդհանրապես process-ը սպասարկելու իմաստով, թե դա իսկապես նպատակ է, որը այս դեպքում փաստացի ստացվում է, որ այդքան էլ չի հաջողվում սպասարկել, Ինչու միարժեք չի։ Որովհետև իմ գնահատմամբ հնարավոր է, որ Նիկոլ Փաշինյանի համար այս գործընթացը կարևոր է հենց ինքնին որպես գործընթաց եւ սա ես առիթ եմ ունեցել բազմիցս ասելու, որ չեմ համարում ներքաղաքական, պարզապես ներքաղաքական մոտիվներով պայմանավորված process, ես կարծում եմ սա ընդհանուր աշխարհաքաղաքական մոտիվներ պարունակող process է եւ Նիկոլ Փաշինյանը ինքը տեղավորվել է նաեւ այդ մոտիվների եւ այդ խաղի մեջ, փորձելով արդեն իր քաղաքական միավորները քաղել եւ ես կարծում եմ այդտեղ նաեւ եզրակացնում եմ, որ հնարավոր է իր համար այստեղ կարևոր է այս process-ն է եւ ոչ թե ձևակերպված կոնկրետ նպատակը։ Սա ես չեմ բացառում, պարզապես դիտարկում եմ, եկեղեցին ինչ կապ ունի աշխարհաքաղաքական այդ process-ների մեջ հետ, որոնց մեջ, ինչպես դուք եք ասում, տեղավորվել է Նիկոլ Փաշինյանը։ Եթե նայում ենք աշխարհաքաղաքական գործընթացներին, տվյալ դեպքում օվկիանոսից այն կողմ, այնտեղ հակառակն է տեղի ունենում, այսինքն պահպանողական, աչական ուժերը գալիս են իշխանության, կրոնական որոշակի էլեմենտներ են այնտեղ իրենց մեջ ներառում, քրիստոնեության, ուրեմն քրիստոնեությունն է ավանգարդ դուրս գալիս քաղաքական եւ այլ, որ երկար ժամանակ տեղի չէր ունեցել, ինչը չէինք ասի Եվրոպայի ավելի այսպես ուրեմն հին աշխարհի կամ հին աշխարհի մասում բուն եվրոպական միության այսպես լիդեր պետությունների հատվածում այնտեղ դեռ ցախական եւ ավելի այսպես լիբերալ գաղափարախոսություններն են պատտվում, որ աշխարհակաղական process-ի մեջ է Նիկոլ Փաշինյանը տեղավորվում եւ ինչ կապ ունի դրա հետ եկեղեցին։ Աշխարհակարգի ձևավորումը իր հետ ենթադրում է նաեւ դավանական հարաբերությունների եւ դավանական ազդեցության գոտիների, դավանաքաղաքականության անխուսափելի բաղադրիչ։ Եվ երբ օրինակ մենք դիտարկում ենք Միացյալ Նահանգներում այդ կրոնական բաղադրիչի առաջ խաղացումը իշխանության ընդհանրապես քաղաքական արեալում, այստեղ Հայաստանում շատերը եզրակացնում էին, որ քանի որ օրինակ Թրամփի թիմում կրոնական այդ բաղադրիչը մեծ է, Նիկոլ Փաշինյանը խնդիրներ կունենա այդ թիմի հետ, եթե հայ առաքելական եկեղեցու հետ կամ եկեղեցու հանդեպ իր այսպես տրամադրվածությունը եւ գործողությունները շարունակի։ Ես հենց սկզբից այդ կարծիքին չէի եւ հակառակը ես նշել եմ այն մասին, որ ընդհանուր քրիստոնեություն ասելով մենք չենք փակում հարցը, չկա ընդհանուր քրիստոնեություն։ Ի վերջո այդ կրոնական կազմակերպությունները, կառույցները եւ այլն, դրանք եւս աշխարհաքաղաքականության մաս են, գործիքակազմ են, բաղադրիչ են եւ այդ մրցակցության մեջ են։ Այդ իմաստով
հայ առաքելական եկեղեցին մրցակից է այն կազմակերպությունների եւ այն կառույցների, որոնք օրինակ կարող են դոմինանտ լինել հիմա Միացյալ Նահանգների այդ քաղաքական թիմում։ Բայց նաեւ Եվրոպայի մասով, Եվրոպայում գուցե բարձրաձայնված գաղափարական այդ դաշտում կրոնական հանգամանքները չեն այդպես առաջին գծում հայտնվել, բայց հասկանում ենք, որ եվրոպական քաղաքականության մեջ եւ քաղաքականության ձևավորման հարցում առանցքային դեր ունեն նաեւ երկու կառույցներ՝ Վատիկանը, Սուրբ Աթոռը եւ Անգլիական եկեղեցին, բրիտանական քաղաքականության ծիրում, որի գլուխ է Բրիտանիայի միապետը։ Եվ այս տեսանկյունից մի քանի օր առաջ տեղի էր ունեցել մի բացառիկ իրադարձություն, համենայն դեպս դատելով լրատվամիջոցների հայտարարությունից հեղինակավոր այդ թվում BBC-ն, որ Սուրբ Աթոռում 500-ամյա ընդմիջումից հետո տեղի է ունեցել առաջին համատեղ աղոթքը Վատիկանի Սուրբ Աթոռի գահակալ Հռոմի Պապի եւ Անգլիական եկեղեցու գլուխ համարվող բրիտանական թագավորի Չարլզ III-ի հետ մասնակցությամբ։ Այդ եկեղեցիների բաժանումից հետո, երբ Անգլիական եկեղեցին անջատվեց Սուրբ Աթոռից, սա բացառիկ իրադարձություն է 500 տարվա համատեքստում եւ մենք հասկանում ենք, որ այսպիսի իրադարձությունները պատահական տեղի չեն ունենում եւ հենց տեղի են ունենում այդ համաշխարհային նաեւ դավանաքաղաքական բաժանումների տրամաբանության մեջ։ Դարձյալ գամ են մտքին, որ մեր եկեղեցին գուցե համեստ է նրանց համեմատ, բայց իր խորքային դավանական համաշխարհային ներկայությամբ առանցքային եկեղեցիներից մեկն է։ Եվ հատկապես աշխարհաքաղաքականության համար կարևորագույն մի ռեգիոնում, ինչպիսին Մերձավոր Արևելքն է, իսկ թե ինչ է տեղի ունենում Մերձավոր Արևելքում, մենք հիմա տեսնում ենք, այդտեղ ռեգիոնի գլոբալ վերափոխում է տեղի ունենում եւ նոր ճարտարապետություն անվտանգության ձևավորման։ Հիմա այստեղ բազմաթիվ մրցակիցներ ունի հայ առաքելական եկեղեցին իր ֆունդամենտալ ներկայության առումով։ Եվ մենք տարիներ շարունակ տեսնում ենք, որ մեր եկեղեցին այնտեղ թիրախավորվում է։ Հիմա արդեն գլոբալ առումով այդ թիրախավորումը փորձ է արվում բերել նաև ավելի համակարգային եւ ավելի լայն դաշտ։ Իմ համոզմամբ, իմ խորին համոզմամբ Նիկոլ Փաշինյանը փորձում է տեղավորվել այդ դաշտում, ելնելով իհարկե իր խնդիրներից, իր իշխանությունը պահելու խնդրից։ Իդեպ այդ բացառիկ իրադարձությունը Վատիկանում, որ տեղի էր ունեցել մի քանի օր առաջ, դրանից մեկ օր առաջ հենց Վատիկանում էր Նիկոլ Փաշինյանը։ Դրանից շաբաթներ առաջ նաև կաթողիկոսներ այնտեղ։ Այո, իհարկե նաև հայ առաքելական եկեղեցու գահակալներ այնտեղ եւ հասկանալի է, որ այդ դաշտում պետք է նաև եկեղեցին աշխատի իր դիմադրունակության շրջանակում, բայց ես process-ը տեսնում եմ ահա այս գլոբալ վերափոխումների տիրույթում Նիկոլ Փաշինյանը ներքին դաշտում պարզապես փորձում է օգտագործել այդտեղ այդ process-ի իր դիրքավորման պահանջվածությունը օգտագործել, այսպես ասենք, իր քաղաքական նպատակների համար։ Եվ ուզում եմ մի բան էլ հիշեցնեմ, այս վերջին ակտիվ շրջափուլը այդ արշավի, որ մի քանի ամիս առաջ սկսեց մայիսին, եթե չեմ սխալվում կամ գուցե երբ տեղի ունեցավ, Հայաստանում շատ է հիշատակվում, որ դա տեղի ունեցավ այն բանից հետո, երբ Փաշազադեն ինչ-որ հայտարարություններ արեց։ Այո, այդ Փաշազադեի մասնակցության ժամանակագրական զուգահեռ իհարկե կա, բայց եկեղեցու հանդեպ այդ ակտիվ գործողությունների մեկնարկից առաջ, մեկ օր առաջ, Նիկոլ Փաշինյանի հյուրն էր այդ Միացյալ Նահանգներում կրոնական ազատությունների այդ ալյանսի համանախագահը։ Եվ նաև այդ օրերին Հայաստանում էր Միացյալ Նահանգների պետքարտուղարության մարդու իրավունքների հարցերով տեղակալը, որը Հայաստանում հանդիպել էր կրոնական փոքրամասնությունների ներկայացուցիչների հետ, եւ թե այդ պաշտոնյան, թե այդ կրոնական ազատությունների ալյանսի ղեկավարը Հայաստանում խոսել էին կրոնական ազատությունների, այդ կրոնական կազմակերպությունների ազատությունների եւ այլնի խնդրի մասին։ Խնդիր, որը Հայաստանում կարծես թե գոյություն չունի։ Բացարձակապես որևէ կրոնական կազմակերպություն հանգում եք նրան, որ Նիկոլ Փաշինյանը ստացել է այդ երկու պաշտոնյաների կամ ավելի գլոբալ ԱՄՆ-ի հավանությունը այս հակաեկեղեցական արշավում։ Այս process-ը ունի այդ հավանությունը, այսինքն Միացյալ Նահանգներում այդ կրոնական շրջանակների, որոնք նաև Թրամփի իշխանության մաս են կազմում, ես կարծում եմ այս process-ը ունի հավանությունը, որովհետև հայ առաքելական եկեղեցին, ինչպես նշեցի, լրջագույն մրցակից է։ Եվ մի բան էլ ներողություն երկար այս մասին անդրադառնալու համար, հայ առաքելական եկեղեցին Հայաստանի հայկական պետականության, աշխարհաքաղաքականության եւ աշխարհաքաղաքական այսպես ներուժի ահռելի մի ծավալ է կազմում։ Եվ եթե օրինակ եկեղեցի պետություն
հարաբերությունը լինի համակարգված եւ երկխոսության տրամաբանության մեջ, եթե մենք որպես պետություն կարողանանք օգտագործել եկեղեցու ռեսուրսը, սա լրջագույն աշխարհաքաղաքական ներուժ է նաեւ Հայաստանի համար։ Ցավոք սրտի մենք տեսնում ենք, որ Հայաստանի իշխանությունը որդեգրել է հակառակ տրամաբանություն։ Դե ժամանակին էլ ամբողջությամբ սոլիդար են եղել եկեղեցին եւ իշխանությունը, բայց չի ասի, որ դրանից Հայաստանի աշխարհաքաղաքական կշիռը շատ բարձր է եղել։ Ինչ հարցեր են դրանով լուծվել, մենք ամենայն դեպս եթե չափենք Հայաստանը իր քաղաքական դերով եւ կշռով եւ իր միջավայրով մինչեւ այս process-ները եւ հիմա պատերազմից հետո այսպես ասած իրական Հայաստան գաղափարախոսությունը, որը պարզապես դեկորատիվ Հայաստանի գաղափարախոսություն է, ապա ես կարծում եմ մենք կարող ենք նկատել էական տարբերությունները։ Խոսքն այն մասին չէ, որ Հայաստանը եղել է աշխարհաքաղաքականության այսպես բարձրագույն խմբի անդամ, բայց ներուժը Հայաստանի շատ ավելի մեծ է, երբ ունենք հայ առաքելական եկեղեցու հետ համակարգված պետականություն, համադրված երկխոսության տրամաբանությամբ զարգացող եւ հակառակ։ Երկու կարևոր իրադարձություն, որոնց մասին կցանկանայի խոսել։ Մեկը Էջմիածնում կհիշեք Միքայել arczepiskopos Հաճապահյանի ձերբակալման գործընթացներ, որ հնչեցին զանգեր Էջմիածնում առաջին անգամ կարելի է ասել, որովհետեւ մարդիկ հավաքվեն այդ իրավիճակը թույլ չտալու համար, այդ օրվա կադրերը, ուղիղ եթերները կհիշեք, եւ երկրորդը Հովանավանքում հայտնի պատարագը անցած կիրակի։ Երկու դեպքում էլ չի ասի, որ թե եկեղեցին, որը տարբեր սոցիոլոգիական հարցումներով ունի 60+ հավանություն հանրության շրջանում, Հայաստանի իշխանությունները, որոնք ունեն 15-ից 25% այսպես ռեյտինգ հանրության շրջանում, տարբեր էլի սոցիոլոգիական հարցումներով, երկուսն էլ չի ասի, որ ունենալով այդ ռեսուրսները, հանրային, չգիտեմ, ազդեցությունը եւ այլը, կարողացան որոշակի, չգիտեմ, հանրություն կամ հանրային աջակցություն մոբիլիզացնել իրենց շուրջ։ Թե Էջմիածնում իրադարձության ժամանակ մենք տեսանք, չգիտեմ, մի քանի 100 մարդ ամենաշատը, եւ թե Հովանավանքում, եթե հանենք ուժայիններին, հանենք պաշտոնյաներին, էլի տեսանք մոտավորապես մի քանի 100 մարդ այնտեղ, որ մոբիլիզացվել էին իշխանության շուրջ, ավելի քիչ քան Հովանավանքի բնակչություններ եւ մոտավորապես այնքան, որքան Վարդան Ղուկասյանի ձերբակալության ժամանակ Գյումրիում մարդիկ էին դուրս եկել եւ փորձում էին թույլ չտալ նրա ձերբակալությունը։ Թվերը մոտավոր են, կարող է մի քիչ շատ լինել, մի քիչ քիչ լինել, բայց ինչի մասին է խոսում այս հանրային աջակցության կամ հանրային անտարբերությունը այս երկու իրադարձությունների նկատմամբ։ Շատ բարդ է այդպես խոսել, որ անտարբերության հետ գործ ունենք։ Եթե շատ մարդ չի հավաքվել, ուրեմն արդիկ անտարբեր են, որովհետև հիմա շատ շատերը ուշադրությամբ, բայց հետևում են հեռվից այդ process-ներին։ Դե երկրպագուների նման մասնակցայնության, հանրային մասնակցայնության ակտիվություն մենք չունենք տարբեր process-ներին, բայց ես կարծում եմ հետևյալն է հանրային մասնակցության հարցը։ Հանրությունը ինքնին որպես մասնակից շատ пассив է թերևս, ակտիվացնում են տարբեր առաջատար եւ առաջնորդող խմբեր։ Եվ եթե այս կամ այն իրավիճակում մեծ մասնակցություն չի լինում, ես կարծում եմ դա նշանակում է, որ այդ ակտիվացնող խմբերը իրենք չեն դրսևորել մասնակցություն ապահովելու անհրաժեշտություն կամ չեն դրսևորել մասնակցություն ապահովելու այսպես մեծ զանգեր հնչեցնել մինչև Հովանավանքի հայտնի պատարագը կոմպրոմատների պատերազմ, տարբեր տեսանյութերի հրապարակում, չգիտեմ դա ով է իրականացել, որևէ մեկի անմեղության կանխավարկածը չխախտենք, բայց այնուամենայնիվ իրավիճակը փորձում էին շիկացնել, որպեսզի հանրային մոբիլիզացիա տեղի ունենա, բայց չեղավ։ Ես մնում եմ այն կարծիքին, որ հանրային մոբիլիզացիան դա հանրային տարբեր առաջատար հասարակական քաղաքական խմբերի մղումների, ձգտումների եւ աշխատանքի արդյունք է, եւ եթե այդ մոբիլիզացիան չկա, ուրեմն չի կատարվել բավարար աշխատանք։ Ինչու չի կատարվել բավարար աշխատանք, այստեղ կարող ենք տարբեր եզրակացություններ, տարբեր պատճառներ գտնել կամ մոտիվներ, բայց զուտ չի կատարվել, թե անգամ եթե կատարվել է, ուղղակի չի ստացվել։ Ես կարծում եմ չի կատարվել, թե ձեր նշած այդ զանգերի դեպքում եւ թե Հովանավանքի։ Ես կարծում եմ առնվազն կարող էր իշխանությունը ավելի շատ մարդ ապահովել, եթե դներ այդպիսի խնդիր։ Ես կասկած չունեմ։ Հետևաբար կարծում եմ չի դրվել խնդիր։ Նույնը նաեւ զանգերի դեպքում եւ ընդհանրապես նաեւ անդրադառնամ այստեղ այդ զանգերի թեմայի հետ պետք է մի քիչ զգույշ վարվել։ Մեզանում շատ հաճախ այդպես օգտագործում։ Եկեղեցին պետք է զանգերը խփի։ Այդ կարծես թե այդ զանգերը խփելը ինչ որ կախարդական մի բան է։
Ինչպես պատերազմի ժամանակ ասում էին պետք է Իսկանդերը կրակի, մոտավորապես նույն բանն։ Ես կարծում եմ եկեղեցին պետք է զերծ մնա այդպես բավական պոպուլյար արտահայտություններին տրվելուց, իմ գնահատմամբ փորձում է զերծ մնալ։ Դեռ մեծ հարց է զանգերը խփելը Սրբազանի ձերբակալության փորձի ժամանակ։ Դա որքանով էր անհրաժեշտ, ինչ խնդիր լուծեց այդ զանգեր խփելը եւ այլն, այսինքն նույնիսկ դա մեծ հարց է, ով է այդպես մտահղացել, որ եկեք զանգերը խփենք, ինչ որ հարց լուծենք սրանով։ Ի վերջո մենք տեսանք, որ զանգերը խփվեցին, բայց այն նպատակը, որ դրվել էր, դա կատարվեց։ Հիմա կարող են տարբեր պատճառներ բերել, թե ինչու կատարվեց, բայց մենք ակնհայտորեն տեսանք, որ այդ զանգերը խփելը չուներ ինչ որ մոգական ազդեցություն։ Հետևաբար պետք է թե զանգերի հետ շատ զգույշ լինել, դրանք այդպես ամեն պահի խփելու համար չեն, եւ թե նաեւ պետք է շատ ուշադիր եւ զգույշ լինել հասարակության հետ աշխատանքում։ Վերջին շրջանում երկու քաղաքապետ է ձերբակալվել Հայաստանում, մեկը Գյումրիի, մյուսը Մասիսի։ Իհարկե մեծությամբ տարբեր եւ ազդեցությամբ տարբեր քաղաքներ են, դուց նաեւ քաղաքապետեր են, բայց այնուամենայնիվ սրանք ձեր դիտարկմամբ զուտ այսպես քրեական պատմություններ են, թե իրենց խորքում ունեն քաղաքական հետք։ Ես չեմ կարող գնահատել իրավական այդ բաղադրիչը քրեական հանցակազմ կա թե ոչ, բայց եթե նույնիսկ կա, կրկնեմ, ես սա ենթադրական եմ ասում, որովհետև ծանոթ չեմ մանրամասներին։ Ակնհայտ է, որ դա օգտագործվում է կամ ծառայում է քաղաքական նպատակներին։ Այսինքն, եթե չլինեն քաղաքական մոտիվներ, այդ պատմությունները չեն օգտագործվի։ Դրանք դիտարկվում են որպես քաղաքական նպատակների գործիքակազմ։ Իսկ նպատակը շատ պարզ է, նախընտրական փուլ է եւ իշխանությունը փորձում է առավելագույնը անել իր ազդեցությունը ցույց տալու համար, առաջին հերթին, եւ հաստատելու համար։ Այս պատմությունները ծառայում են ընդհանրապես դրան։ Լավ, իշխանությունը ցույց տվեց իր ազդեցությունը, եթե այդպես է, ինչպես դուք եք ասում, հա։ Այնուամենայնիվ այդ ազդեցությունը, այդ ուժի ցուցադրումը բերելու է նրան, որ այդ քաղաքներում ավելի շատ համակիրներ ունենա իշխանությունը։ Թե այդ խնդիրը չի դրված, զուտ ընդդիմությունը չունեն այդ համակիրները։ Դարձյալ գամեն մտքին, որ այդ համակիրների հարցը եւս այդուհանդերձ տարբեր առանձին խմբերի հետ աշխատանքի հարց է, եւ եթե այդ խմբերը ենթարկվում են ինչ-որ մի ազդեցության, այդ ուժի ցուցադրությունը ազդում է այդ խմբերի վրա, ապա մեծ հաշվով էական չի լինում արդեն հասարակության վրա ինչպիսի ազդեցություն է թողնում, որովհետեւ հասարակությունը ինքնին այդպես այնքան բազմազան է, որ այդպես սուբյեկտային հավաքականություն իրենից չի կարող ներկայացնել, եթե այդ առանձին նշածս առաջնորդող, առաջատար հասարակական եւ քաղաքական խմբերը չեն առաջնորդում եւ չեն կատարում իրենց ֆունկցիան։ Հիմա այստեղ այդ գործողությունները ուժի ցուցադրումը եւ այլն միտված է հենց այդ խմբերի վրա ազդելուն։ Նրանք կարողանում են ընդունել այդ հարվածները եւ ինչպես են այդ հարվածները վերածում հասարակության հետ իրենց աշխատանքին։ Սա է հարցը։ Այստեղ է, որ որոշվում է իշխանության այդ գործողությունները ունենում են էֆեկտ իշխանության համար, թե հակառակը այդ առաջնորդող խմբերի համար հանրության հետ աշխատանքի էֆեկտիվությունը բարձրացնելու տեսանկյունից։ Այս հարցի պատասխանով է որոշվում, թե քաղաքական պայքարը կամ մրցակցությունը ինչ արդյունք կունենա։ Իշխանությունը անում է իր քայլերը, նրա մրցակիցները իրենց անում են, թե ոչ, այստեղ է նաև։ Այդ նրա մրցակիցների մասին եղավ մի ժամանակ, որ Նիկոլ Փաշինյանը արձակուրդում էր։ Քաղաքական դաշտը կարծես մի հատ շունչ քաշեց ընդդիմության հետ մեկտեղ եւ իրենք էլ գնացին արձակուրդ։ Ընդդիմություն ունենալով ոչ քիչ ռեսուրսներ, ես ադմինիստրատիվ ռեսուրս չունեմ, պարզ է, բայց ունեն լրատվամիջոցներ բավական շատ, ունեն ֆինանսներ նաեւ եւ այլ, բայց կարծես այս էներգիային քաղաքական, որ տալիս է Նիկոլ Փաշինյանը եւ իր թիմը, եւ այդ մրցակցությանը չդիմանան գաղափարների գեներացիայի տեսանկյունից, նախաձեռնություններով հանդես գալու տեսանկյունից, որպեսզի իշխանությունը պատասխանի իրենց եւ ոչ թե միշտ իրենք պատասխանեն իշխանությանը, ինչու է այդպես։ Երկու տարբերակ կարող եմ բերել որպես վարկած, թե ինչու է այդպես։ Նախ, որովհետեւ պատկերացումներն են այդպիսին, այսինքն համարում են, որ այդպես է հնարավոր հասնել ինչ-որ արդյունքի։ Կամ հասնել իշխանափոխության այդքան մոտիվացված չեն եւ հիմնական պայքարը ընդդիմության դաշտում այն է, որ միշտ լինեն իշխանությունից մեկ քայլի վրա, որ երբ գլոբալ առումով այդ իշխանությունը այլևս անկարող լինի պահել իր դիրքերը եւ նպաստավոր իրավիճակ լինի մեկ քայլ կատարելով գալ իշխանության, իրենք լինեն ամենամոտը այդ իրավիճակում։ Այս երկու բացատրությունն է, որովհետեւ ես տեսնում եմ, որ
հիմնականում աշխատանքի հարցում այսպես ապավինել են հետեւյալին. Նիկոլ Փաշինյանը թող անընդհատ սխալներ թույլ տա կամ անընդհատ ինչ որ process-ներ տեղի ունենան, որը նրա վարկանիշը կիջեցնի ու կիջեցնի, եւ այսօր մի միջավայր է, որ պարարթող է դրա համար եւ Նիկոլ Փաշինյանն ինքն էլ ունի առավելապես այլ այսպես հմտություններ իրավիճակը փոխելու համար եւ ժամանակ է բաց թողնվել այդ հանրության հետ այլ որակի աշխատանքը կատարելու համար։ Հիմա այսպես հապճեպ ինչ որ արդյունքի հասնել այլ տրամաբանության մեջ, ես կարծում եմ դա իհարկե հնարավոր չէ։ Հետեւաբար շատ կարեւոր է դառնում նաեւ թե մեր ընդդիմադիր տարբեր ուժերը երկարաժամկետ ինչպիսի պատկերացումներ ունեն քաղաքական իրենց դերակատարման եւ հեռանկարների վերաբերյալ։ Ցավոք սրտի մենք տեսնում ենք, որ մեր քաղաքականությունը այդպես կարճաժամկետ ցիկլային տրամաբանությամբ է աշխատում, ընտրությունից ընտրություն կամ ինչ որ դրվագից դրվագ։ Եվ այդ առումով որքանով է կայում նոր նախաձեռնությունը Սամվել Կարապետյանի, տվյալ դեպքում Նարեկ Կարապետյանի գլխավորած շարժում, ասենք, չգիտեմ, քաղաքական ուժ դառնալու հավակնություն ունեցող շարժումը, սա էլի ինչ որ կարճատև տրամաբանության մեջ է աշխատում մինչև Սամվել Կարապետյանը ազատ արձակվի, թե իսկապես նպատակները ավելի խորն են։ Չէ, ես չեմ կարծում, որ այստեղ խնդիրը Սամվել Կարապետյանի ազատությանը հասնելն է, հակառակը, ես կարծում եմ Սամվել Կարապետյանը անազատության մեջ է, որովհետև ավելի լայն եւ գոնե ավելի այսպես ընդգրկուն խնդիրներ է դրել իր առաջ, բայց դարձյալ այդ հարցը բաց է, այո, այս նոր ուժն էլ ինչպես է պատկերացնում երկարաժամկետ իմաստով իր դերը, եթե օրինակ չի կարողանում հաղթել, ինչպես հավաստիացնում է, եթե չի կարողանում հաղթել ընտրությանը խորհրդարանի, ինչպես է պատկերացնում դրանից հետո իր դերը։ Հերթական բացատրությունը այնպես, ինչպես մինչև հիմա հայ հասարակությանը բացատրել են ամենատարբեր ընդդիմությունները, սկսած 96, չգիտեմ, 97-98 թվականներից, թե այլ որակի դիրքավորում, եթե այդուհանդերձ չեն կարողանում Նիկոլ Փաշինյանին հեռացնել իշխանությունից։ Այս հարցերը իհարկե նոր ուժի դեպքում բաց են։ Ես տեսնում եմ, որ նոր ուժը փորձում է ոչ այսպես սովորական դարձած տրամաբանությամբ հարաբերվել հասարակության հետ, ավելի շատ խոսում են սոցիալ-տնտեսական խնդիրներից, փորձում են արժեքային ինչ-որ հարցեր դնել, արտաքին քաղաքական խնդիրներից, Արցախի թեմա, Ադրբեջանի հետ թեմա, այս հարցերից փորձում են այսպես դիստանցավորվել։ Սա ակնհայտ է, որովհետև այստեղ ասելիք չունեն, համաձայն են ամեն ինչի հետ ինչ կատարվում է, թե համարում են, որ դրա մասին խոսելը միևնույն է էֆեկտիվ չէ քաղաքական տեսանկյունից, օբյեկտիվ թե սուբյեկտիվ պատճառներով, բայց ի վերջո ինչքան կարող են այդ հարցերից հեռու մնալ, սա էլ նաև այդ հարցերը իրենց տալու են վերջի։ Անկասկած, որովհետև եթե քաղաքական ձևավորումը լինի արդեն քաղաքական միավոր ընտրությանը մասնակցող, անխուսափելի պետք է անդրադառնան նաև այս թեմաներին։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Շնորհակալ։ Civilnet տաղավարում ես զրուցեցի Հակոբ Բադալյանի հետ։ Առողջ եղեք։ Կհանդիպենք։